Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, Բարձրագույն դատականատյանի, Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածուի կարգավիճակով հանդես գալը բարձր պատիվ է ցանկացած դատավորի համար։ Նշված հանգամանքով են պայմանավորված նաև Բարձրագույն դատականատյանի դատավորի թեկնածուին ներկայացվող պահանջներին, ընտրության ու նշանակման կարգին վերաբերող սահմանադրական հատուկ կարգավորումները։ Ընտրության ու նշանակման տարբերվող ընթացակարգը կոչված է ընդգծելու այն պարտավորությունը, որը ստանձնում է Այսացյանի դատավորը պետության և ժողովրդի առջև։ Կասկած չունեմ, որ նախ և առաջ այս ամենի գիտակցումն է Վճռաբեկ դատարանի յուրաքանչյուր դատավորի մասնագիտական աշխատանքի կարևորագույն գրավականը։ Այսօրվա ելույթս լավ առիթ է դատական իշխանության դերի ու նշանակության, Վճռաբեկ դատարանի գործնեության արդյունավետության բարձրացման վերաբերյալ տեսլականս ներկայացնելու, ինչպես նաև իմ որպես դատավորի հաշվի առնելով մասնագիտացումը վարչական արդարադատության խնդիրներին անդրադառնալու համար։ Իշխանությունների տարանջատման իդեալական կամ գրեթե իդեալական մոդելը ենթադրում է օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների օրենսդրորեն հավասարակշռված ինքնուրույնություն։ Երբ պետական մարմիններից յուրաքանչյուրը իրացնում է օրենսդրությամբ իրեն վերապահված գործառույթները, չփոխարինելով մեկը մյուսին, բայց և երաշխավորելով ոչ միայն իր, այլև իշխանության մյուս ճյուղերի արդյունավետ գործառնությունը։ Իշխանությունների տարանջատման սկզբունքի կենսագործման վերջնանպատակը պետական իշխանության միասնության ապահովումն է, կանոնակարգված սահմանադրական կառուցակարգեր ստեղծելու միջոցով։ Իշխանությունների տարանջատման պայմաններում իշխանության ճյուղերից յուրաքանչյուրն ունի հստակ դերակատարություն, պայմանավորված իրեն բնորոշ առանձնահատկություններով, զարգացման օրինաչափություններով և ֆունկցիոնալ գործիքակազմով։ Ի տարբերություն օրենսդիր և գործադիր իշխանությունների, դատական իշխանությունը ինչ որտեղ և ինչ որ չափով պասիվ է, իրացվելով միայն այն դեպքում, երբ կա իրավական վեճ։ Ասվածը սակայն ամենևին չի նշանակում, որ դատական իշխանությունը մեկուսացած է հասարակության առջև ծառացած խնդիրներից, չեզոք և անտարբեր է այն գործընթացների նկատմամբ, որոնք ընթանում են պետության ներսում։ Դատական իշխանությունը կա և մնում է պետական իշխանության մաս, իսկ պետությունը հասարակության քաղաքական կազմակերպման ձևն է։ Այնուհանդերձ, իշխանությունների տարանջատման համակարգում դատական իշխանությունը ունի հստակ դերակատարություն, այն նաև յուրահատուկ դերակատարություն, այն օրենսդիր ու գործադիր իշխանությունները հավասարակշռող գործոն է և որպես այդպիսին թույլ չի տալիս, որ դրանցից յուրաքանչյուրը դուրս գա իր իրավասության շրջանակներից։ Ասվածը գործնականում իրացվում է դատական իշխանությանը բնորոշ, քաղաքական պատասխանատվության տիրույթից դուրս լինելու և կայունության հատկանիշների շնորհիվ։ Կարծում եմ, հենց այսպիսի դատական իշխանություն և դրան համահունչ դատական համակարգ ձևավորելու գաղափարը պետք է լինի յուրաքանչյուր ժողովրդավարական և իրավական պետության մեջ, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում ընթացող և ծրագրվող դատաիրավական բարեփոխումների հիմքում։ Այս առումով կցանկանայի մի փոքր կանգ առնել դատաիրավական բարեփոխումների հայաստանյան փորձի վրա և իսվել այդ գործընթացի հետագա փուլերի մասին իմ տեսլականով։ Այսպես, անկախության հռչակումից ի վեր ծավալուն աշխատանք է կատարվել նոր դատական համակարգ ստեղծելու ուղղությամբ, համակարգ, որը կհամապատասխաներ անկախ ժողովրդավարական, իրավական պետականության գաղափարներին։ Արդյունքում ունենք խորհրդային համակարգից էապես տարբերվող լրիվ նոր դատական համակարգ, որի հիմնական առաքելությունն է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանությունը, իսկ լեգիտիմության հիմքը համապատասխանությունը համամարդկային ժողովրդավարական արժեքներին։ Այնուհանդերձ ասել, որ այսօրվա դրությամբ մենք ունենք նման չափորոշիչներին համապատասխան իդեալական դատական համակարգ, ցավոք չենք կարող։ Դրա պատճառները բազմաթիվ են ու բազմապիսի, իրենց բնույթով և օբյեկտիվ և սուբյեկտիվ, իսկ նման դատողության հիմքում ընկած է հասարակության
վստահության աստիճանը դատարանների նկատմամբ։ Այս երևույթի պատճառների մասին բազմից է խոսվել այս ամբիոնից, ուստի կցանկանայի կանգ առնել խնդրի լուծման հիմնական ու իմ կարծիքով արդյունավետ տարբերակի վրա։ Հայաստանի Հանրապետության դատական համակարգը դատաիրավական բարեփոխումների նոր, երկարատև, հստակ ծրագրված ու հիմնավորված, լուրջ ֆինանսական ներդրում, տեղական և արտասահմանյան փորձագետների մասնակցություն ենթադրող նոր փուլի կարիք ունի, որը կընդգրկի վերանշված չափորոշիչներին համապատասխան դատական իշխանության ձևավորման ուղղված գործողությունների ամբողջ շրջանակը, սկսած բարձրագույն իրավաբանական կրթության համակարգի բարեփոխումներից և վերջացրած դատարանների նյութատեխնիկական արդիականացման։ Որևէ կասկած չունենալով նախորդ բոլոր փուլերի արդյունքների վրա, ստիպված եմ սակայն արձանագրել, որ հիմնականում դրանք կրել են կարճաժամկետ բնույթ, որոշ դեպքերում անգամ եղել են փորձառնական էքսպերիմենտալ բնույթի գործողություններ, որոնք վերջնականապես չեն լուծել պետության առջև ծառացած գերխնդիրը, ստեղծել իրապես անկախ, անաչառ, բարձր արդյունավետությամբ աշխատող և հասարակության անդամների վստահությունը վայելող դատական համակարգ, որը լուծելով իրավական վեճերը կհաստատի իրավունքի գերակայությունը։ Ընդհանուր բնույթի խնդիրներից զատ կցանկանայի նաև անդրադառնալ վարչական արդարադատությանը վերաբերող մի շարք հիմնահարցերի։ Վարչական արդարադատությունն արդարադատության ինքնուրույն և խիստ յուրահատուկ ոլորտ է, որը սերտորեն առնչվելով արդարադատության մյուս ոլորտների հետ հեապես տարբերվում է նրանցից և ունի զարգացման ուրույն օրինաչափություններ։ Վերջինիս հիմնական առանձնահատկությունը դրսևորվում է դատավարական ձևի մեջ, որի շրջանակներում սուբյեկտիվ իրավունքների ու ազատությունների դատական պաշտպանությունն իրականացվում է ի սկզբանե անհավասար դիրքերից հանդես եկող կողմերի առկայությամբ, մի կողմից քաղաքացի կամ իրավաբանական անձ, իսկ մյուս կողմից պետությունը իդեմս վարչական մարմինների, որպիսի պարագայում ցանկացած վարչական վեճ դա ըստ էության մասնավոր և հանրային շահերի բախում է, ուստի վարչական արդարադատության արդյունավետ համակարգի հիմնական խնդիրն այդ շահերի արդարացի հավասարակշռության հաստատումն է, կախված վեճի հանգամանքներից, պաշտպանելով պետության շահը մասնավորի ապօրինի հավակնություններից կամ ապահովագրելով մասնավոր շահը վարչական մարմինների ոչ իրավաչափ վարքագծից։ Ըստ այդմ, թե վարչական դատարանը և թե վերակնիչ վարչական դատարանն ունեն օրենսդրորեն ամրագրված շատ ավելի ակտիվ դատավարական դերակատարություն, որը դրսևորվում է գործի փաստական հանգամանքներնի պաշտոնե պարզելու լիազորությամբ, ինչը հատուկ չէ մյուս դատարաններին, որոնց կողմից իրականացվող արդարադատությունը առավելապես մրցակցային է։ Մեր իրականության մեջ վարչական արդարադատությունը ի համեմատ արդարադատության այսպես կոչված ավանդական ոլորտների համեմատաբար նոր և դեռևս կայացման փուլում գտնվող համակարգ է։ Սրանով պայմանավորված թերևս ընդունելի և բացատրելի են արդարադատության այս համակարգում առկա օրենսդրական և ինստիտուցիոնալ մակարդակի թերությունները և բացթողումները։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ վարչադատավարական վերահսկողության տիրույթում ներգրավված օրենսդրական և ենթաօրենսդրական ակտերն քանակական առումով ամենաշատն են, վարչարարության կատարելագործման տեսակետից դրանց մշտական փոփոխությունը և լրացումը թեև ոչ ցանկալի, սակայն օրինաչափ գործընթաց է։ Այսօր ու այստեղ ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել առավելապես ինստիտուցիոնալ բնույթի խնդիրներին, որոնց ճիշտ լուծումը թույլ կտա բարձրացնել վարչական արդարադատության համակարգի արդյունավետությունը մեր հանրապետությունում։ Առաջին ու հիմնական խնդիրը մասնագիտացված դատարանների այս համակարգի բառիս բուն իմաստով գերծանրաբեռնվածությունն է։ Պարզ թվաբանության արդյունքում այս փաստը հեշտությամբ հիմնավորվում է և պատկերավոր դարձնում վարչական արդարադատության հասցեին հնչող հիմնական քննադատության պատճառը՝ գործերի քննության ժամկետային տևողությունը։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ երաստիճան դատական համակարգի պայմաններում վարչական վեճերի քննության միջինացված տևողությունը մոտ 3 տարի է, իսկ որոշ դեպքերում բողոքարկման արդյունքում գործերի նոր քննության ուղարկելու պարագայում 5, երբեմն 6 տարի։ Իհարկե կարելի է խոսել դատավորների մասնագիտական կարողությունների, դրանց բարձրացման անհրաժեշտության մասին, սակայն կարծում եմ դա չէ կամ միայն դա չէ այս վիճակի պատճառը։
Նույնիսկ ամենափայլուն մասնագիտական որակներով օժտված դատավորն ունի ներքին սպառման պաշար եւ չի կարող անվերջ կատարյալ արդարադատություն իրականացնել գործերի նման քանակի պայմաններում։ Վարչական դատարանում եւ հատկապես վերակնիչ վարչական դատարանում դատավորների թվակազմի ողջամիտ ավելացումը շատ կարճ ժամանակում կբարելավի վիճակը եւ իրականում կապահովի գործերի քննության ողջամիտ ժամկետի օրենսդրական պահանջը։ Այս խնդրի լուծմանը բարձրագույն դատական խորհրդի ակտիվ ներգրավվածությամբ սույն թվականի հունիս ամսին վերակնիչ վարչական դատարանի դատավորների թվակազմը ավելացավ 3-ով, այսինքն 1 դատական կազմով, որը մասամբ լուծեց ծանրաբեռնվածության խնդիրը։ Կարծում եմ, մոտ ապագայում այն կստանալի արժեք եւ ողջամիտ լուծում։ Մյուս կարևոր ինստիտուցիոնալ խնդիրը կառուցվածքային բարեփոխումների դաշտում է։ Ասվածի համատեքստում մասնագիտացված վարչական դատարանի ստեղծումը բնականաբար խիստ անհրաժեշտ, կարևոր եւ առաջընթաց քայլ էր Հայաստանի Հանրապետության արդարադատության համակարգի արդյունավետության բարձրացման տեսակետից։ Սակայն այս գործընթացն առ այսօր չունի ավարտուն եւ վերջնական տեսք։ Մասնագիտացված դատարանների ստեղծման եւ արդյունավետ գործունեության միջազգային փորձը վկայում է մասնագիտացման գաղափարը դատական համակարգի բոլոր մակարդակներում իրացնելու անհրաժեշտության մասին, ինչը ենթադրում է Հայաստանի Հանրապետությունում վարչական եւ վերակնիչ վարչական դատարանների գոյության պայմաններում բարձրագույն դատականացանում առանձին մասնագիտացված պալատի ստեղծում Վճռաբեկ դատարանի քաղաքացիական եւ վարչական պալատի փոխարեն, որն ի դեպ այսօր քննության է առնում քաղաքացիական, վարչական եւ սնանկության գործերով ներկայացվող Վճռաբեկ ողոքները։ Այլ կերպ ասած, պալատն այսօր սպասարկում է Հայաստանի Հանրապետության բոլոր ընդհանուր իրավասության դատարանները քաղաքացիական գործերի մասով եւ 2 մասնագիտացված դատարան։ Որևէ կասկած չունենալով, բարձրագույն դատական ատյանի այս պալատի իմ գործընկերների մասնագիտական որակների եւ կարողությունների վերաբերյալ ստիպված եմ արձանագրել, որ միայն առանձին վարչական պալատի ստեղծման պարագայում կարելի է բեռնաթափել Վճռաբեկ դատարանի աշխատանքն այս ոլորտում եւ ապահովել բացառապես վարչական մասնագիտացման ոլորտի արեստավարժ դատավորների կողմից վարչական գործերով ներկայացված Վճռաբեկ ողոքների արդյունավետ քննությունը։ Որքան էլ սերտ է վարչական արդարադատության կապը քաղաքացիական արդարադատության հետ, այնուամենայնիվ սխալ է քաղաքացիական իրավունքի ոլորտի մասնագետից ակնկալել վարչական իրավունքի ու դատավարության առանձնահատկությունների եւ ոլորտային օրենսդրության այն աստիճանի տիրապետում, որպիսին անհրաժեշտ է վարչական վեճերի վերջնական եւ արդարացի լուծման համար։ Իրավիճակի նկարագրությունը համոզված եմ կառուցվածքային փոփոխությունների անհրաժեշտության խոսուն ապացույց է։ Առանձին պալատի ստեղծումը անկասկած կնպաստի Վճռաբեկ դատարանի որպես բարձրագույն դատական ատյանի գործնեության արդյունավետության բարձրացմանը, հնարավորություն տալով առավել լիարժեք իրացնել իր սահմանադրական գործառույթները, այն է ապահովել օրենքների եւ այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառությունը, ինչպես նաեւ վերացնել մարդու իրավունքների եւ ազատությունների հիմնարար խախտումները։ Միաժամանակ ցանկանայի նշել նաեւ, որ արդեն իսկ կառավարության կողմից ազգային ժողով է ներկայացվել դատական օրենսգրքում եւ այլ համապատասխան օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծի փաթեթը, որը համապարփակ լուծում է տալիս բարձրացված հարցին։ Ցանկանայի նաեւ նշել, որ այդ նախագիծը դրական արձագանք է ստացել եւ վարչական եւ վերակնիչ դատարանի դատավորների կողմից։ Իդեալական դատական համակարգ եւ հետեւաբար իդեալական արդարադատություն բնականաբար չկա որևէ պետությունում։ Դատավորը, ինչպես եւ ցանկացած մարդ, սխալական է, բնականաբար բացառելով վերջինիս մոտ օրինախաղ դիտավորությունը։ Սակայն վստահության բարձր մակարդակ վայելող դատական համակարգ ձևավորելն ամենևին էլ ուտոպիստական գաղափար չէ։ Այս հարցում իր ծանրակշիր դերակատարությունը պետք է ունենա հենց բարձրագույն դատական ատյանը, որը չունի սխալվելու իրավունք, իսկ իր սահմանադրական գործառույթների արդյունավետ իրացման պարագայում կարող է նվազագույնի հասցնել ստորադաս դատական ատյանների սխալների հավանականությունը։ Ասվածը մասնավորեցնելով վարչական արդարադատության ոլորտի վերաբերյալ, նշեմ, որ Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատը, իսկ վերը նկարագրված հնարավոր կառուցվածքային փոփոխությունների դեպքում ձևավորելիք վարչական պալատը, պետք է լրացնի վարչական գործերով օրենքների և այլ նորմատիվ իրավական ակտերի միատեսակ կիրառության հարցում այսօր գոյություն ունեցող բացը կայուն, ոչ հակասական և ստորադաս դատարաններին ճիշտ կողմնորոշող նախադեպային պրակտիկա մշակելու միջոցով։ Այսքանը, շնորհակալություն։